Ձեր հարցը շատ լավ է եւ տրամաբանական է, բայց դրա պատասխանը ասեմ, այդ հայտարարության հենց հաջորդ օրը հարցնակարի մոտ հավաքված մարդկանցից մեկին կանչեց ու խփեց այդ հավաքված մարդկանց առաջ։ Գիտեք, այսինքն է վարկը ինքը բացատրում է հանդիպման հավանականության հեռանկարը, հեռանկարի հավանականություն։ Չեք բացատրում, այո, կարող է դա խփի ջարդի։ Լրագրողը զանգահարել է ուղղակի քաղաքական գործին զանգել, չգիտեմ, փորձել իր հետ խոսալ, հա, որտեղ հանգստանալու եք, թե չհանգստանալու եք, թե չի, քո ինչ գործն է։ Ասենք կամ դուք ավելի լավ եք եղել կամ մամուլի ասուլիսներին ինքը ո՞նց է պատասխանում, նման կերպարի։ Մարդը ասում է, ես մարդկանց հետ խոսելու ոչ ունեմ, ես կանչում եմ ու պատժում եմ։ Շարունակական պիկետներ են լինելու հարցնակարի առաջ, ամենանցյա երթեր են լինելու, և իհարկե այն նախաքննության ընթացքը ամբողջովին վերահսկվելու է հասարակության կողմից, և բազմաթիվ ակցիաներ են լինելու նորանոր, շատ այդպես անսպասելի, ես կարող եմ ասել, և մենք մտածիչ ենք հիմա մեր բոլոր քաղաքապետերը բացելու։ Բայց ես վստահեցնում եմ ձեզ, որ մեր այսպես զինանոցում շատ հետաքրքիր գաղափարներ կան, առաջիկայում մենք մտածում չենք այդ բոլորը միանգամից հիմա բացել, բայց վստահ եղեք, որ կլինեն շատ հետաքրքիր։ Ես ուղղակի ասեմ, որ մենք լինելու ենք փաստաբանների մեջ ընկած, հա, այսպես ասեմ, որ մենք մեր գործողություններով սատարելու ենք, որ ոչ նրանց կարողանան ճնշել, ոչ կարողանան առնվազն վերաբերմունք դրսևորել, ենք ցանկացած մի հատ մնաց որոշ մի հատ քայլ, մենք բոլորս կանելու ենք մի հոգով, թե հարու հոգով, թե քանի հոգով մենք կանելու ենք նրանց։ Եվ վերջին հարցը ձեր շապրության։ Ձեր գործնեության ընթացքում ինչ-որ ճնշում, բառնալի եղել է։ Ճնշում և սպառնալք հիմնականում այնպես, որ մենք շատ բաց ենք, ինչպես գիտեք, նախապես հայտարարում ենք, ուր ենք գնալու, ինչ-որ դեպքում։ Այդտեղ հսկայական, ոստիկանական, այսպես ասած, ներկայություն է լինում, և ոստիկաները իհարկե իրենց գործողությունները մայթը չանցնեք, այստեղը չանցնեք, սամասնավոր տարածք է, նկարահանրային տարածք է և այլն, այս չձևերով փորձում են նվազեցնել այդ ակցիաների հանրայնացման մակարդակը և հնչեղության մակարդակը։ Սկզբունքորեն մենք պետք է մաքսիմալ զուսպ լինենք, այսպես ասենք, որտեղ մենք միշտ գտնում ենք մի իրավիճակում, որ ցանկացած պրովոկացիոն գործողությունից որևէ մեկի ինտենսիվ արարքը կարող է դառնալ, այսինքն մենք պետք է միշտ չափազանց զգուշ։ Բայց ուղղակի ավելացնեմ, որ ինձ թվում է այս ընթացքում իրանք նկատել են, որ մեզ ճնշել, սպառնալ կամ ինչ-որ վնասելով չեն կարողանալու հետ պահեն։ Զգացել եմ, որ մենք ոչ վախեցող ենք, ոչ էլ ճնշվող ենք, դրա համար անօգուտ կլինի։ Ուրիշ բան ասեմ, տարբեր ծանոթների միջոցով փորձում եմ, բայց ձեզ պետք է բան, ես էլ անկեղծ ասած պատասխան միշտ ավելի կոպիտ եմ պատասխանել։ Չգիտեմ ոստիկանությունից, նախագահականից, թե որտեղ իմ ծանոթների միջոցով փորձում եմ, քեզ պետք է նա Հայրապետյանի բանը, նա Հայրապետյանի աշխատողներին պատճում եմ բան ամենակարծիքով։ Բոլորը զուր ջանքերա, որովից է ձևով ոչ մի բան չեն կարող։ Ուղղակի ափսոս է, ես ասում եմ, մենք ակնհայտ է, որ մենք ոչ մեկի գլուխը չեն գնալ տան ջարդենք, ոչ մեկի ունեցվածքը չեն ջարդելու, հարկատուների միջոցներով պահվող ոստիկաններին այլ գործերից կտրել է, տորին ու բերել է, ավռելի թվերով կանգնեցնել, մարդկային չարության մակարդակ ազդել, այդ ոստիկանների մեջ շատ դրական մարդիկ էլ կան, իրանք էլ են խեղճում, մի խոսքով ես կարծում, որ այսպես ասենք, իշխանության
վերաբերմունք այս կնդրում ոչ ադեկվատ է մեր մարդկային արժե համակարգը։ Նախորդ հարցի մի առադարձել անեմ, թե ինչ գործողություններ ենք անում, հա ուղղակի մի հատ գիծ եմ ուզում դնեմ, որ գնալու եթե տեսանք, որ այս ձևով ուզում են շարունակեն, մենք պայքարի ամենածարայր միջոցները օգտագործելու ենք, իսկ ինձ գնալու ենք կտրուկ շատ ուրիշ քայլերի, օրինակ չեմ ուզում ասել ինչ, բայց պատրաստ ենք ու գնալու ենք։ Ամենածարայր ձևով, հացադուլը չեմ կարծում, միակ ձևն է, հա, հացադուլը, շատ ձևով։ Ես էլ գիտեմ օրինակները, արդյոք, բայց կանենք, ես հուսով եմ, որ… Երկեց արեղ ձև բառը տարբեր ընկալումներ ունի։